Վերջին ամենաթարմ ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ կորոնավիրուսը ունի ազդեցություն ինչպես հղիության ընթացքի, այնպես էլ հղի կնոջ առողջության վրա, հղի կանայք ավելի հաճախ, մի քանի անգամ ավելի հաճախ են կարիք ունենում վերակենտանացման բաժանմունքներում բուժվելու, քան նույն տարիքի ոչ հղի կանայք. Նորացնային ելքերը կախված բաղաժամ ծննդաբերությունների հաճախականության բարձրացման հետ ավելի շատ են։ Չնայած այս բերած բաց ցուցանիշների, սա պատճառ չի խոճապի մատնվելու, հետաձգելու հղիությունը պանդեմիայի ընթացքում կամ առավել ևս ընդհատել հղիությունը այս պայմաններում։ Միակ ելքը, որը այսօր մեզ առողջապահության համակարգը տալիս է և ամենապահով ճանապարհը պլանավորել հղիությունը, չվախենալ կորոնավիրուսից, դա պատվաստումն է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում անցկացվում է։ Իհարկե դեռ չկան հստակ ցուցումներ հղի կանանց պատվաստման վերաբերյալ, չնայած որ աշխատանքներ տարվում են և դեռ անվտանգությունը ոչ թե ապացուցվելու է հղի կանանց համար, բայց հղիության պլանավորման փուլում, հատկապես վերարտադրողական տարիքում գտնվող կանանց, խրախ ուսում եմ, հորդորում եմ պատվաստումները կատարել և լինել ապահով։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։